Ընդհանրապես Սայաթ Նովայի դավթարում, որ կա իր ձեռագրով պահպանված մատենադարանում, այնտեղ տակը գրված է աշուղական եղանակների անուններ, որոնք ընդհանուր արևելյան էին, եւ պարսիկների համար, եւ բոլորի, ասենք Մուխամաս, Էսպանով, Երկեսպանով։ Բայց այն ինչ որ պահպանվել է այդ եղանակները, հայեցի են, ինչու, որովհետեւ եւ Սայաթ Նովան, եւ ժողովուրդը երկել են այդ բարերով, հայերեն բարերով, եւ հայերեն ելևէջների շեշտադրության հիման վրա։ Դրա համար նրանք այդքան նման չեն արևելյան աշուղական եղանակներին, օրինակ աշխարհումս աղջիկ քաշի, երբ որ սկսում է աշխարհումս աղջիկ քաշի, այսպես եղանակ դուք չեք գտնի այդպես երկեցողության ձև մյուս արևելյան երկերում, բայց ընդհանրապես արևելյան եղանակները եւ հայկական եղանակները իրանց զայնային կառուցվածքով հա նման են իրար, բայց ազգայինը չի որոշվում այդ ձայների նմանության մեջ, ազգայինը ոճի մեջ է։ Օրինակ հայ երկը պարզ է, խաղերը շատ չեն, հա, դուք կարող ես օրինակ նույն Սայաթ Նովայի այդ նույն երկը, նույն եղանակը երգեք թուրքական ոճով, ինչ անեք, մելիզներ անեք, խաղեր անեք, ճոխացնեք, ինչպես մսկիտն է զարդարված, չէ, բայց հայկական եկեղեցին այդ նախշեր չունեն, ուրեմն այնտեղ որտեղ պարզությունը այդ կա, դա հայեցիության նշանն է։ Եվ եթե երգում են այդպես պարս հայեցի, բայց կարող են, ես լսում եմ վերջերս ջիվանի են երգում, բայց հայեցի չեն երգում, արևելյան ոճով են երգում, սխալ են երգում, այսինքն շատ են զարդարում, այնքան են զարդարում եղանակը, որ ջիվանին այդքան չի զարդարել։